Այս գեղեցիկ ու ախորժելի փաթաթուկի համար մեզ անհրաժեշտ է բնականաբար լավաշ, 2 հատ, ցանկալի է ոչ թարմ, հավի միս խաշած, կտրատած։ Սոուսի համար թթվասեր և մանանեխ ենք խառնում, համեմ և կանաչ սոխ մանր կտրատում։ Առաջին լավաշի վրա քսում ենք շատ բարակ շերտ սոուսից, որպեսզի չպատռվի։ Դնում ենք երկրորդ լավաշը, բավականին առատորեն քսում ենք սոուսը երկրորդ լավաշի վրա և հավաքում։ Կտրատած հավի միսը, կանաչիները, մի հատ պանրիկ, քերում ենք վրան գազար մանր քերիչով և ընկույզ, մանր կտրատած։ Փաթաթում ենք, ձու քսում վրան և դնում ջեռոցը, մինչև գեղեցիկ ոսկեգույն դառնալը։ Փաթաթուկը համեղ է և տաք վիճակում, խրթխրթան տարբերակը նախընտրողների համար, և սառը վիճակում, որպես սառը ուտեստ։ Փորձեք և վայելեք։ Բարի ախորժակ ձեզ։